Պայմանագրային զինծառայող է զոհվել Տավուշի սահմանին հակառակորդը դարձյալ ակտիվացել է Հայաստանի պաշտպանության նախարարը համապատասխան գործողություններ է խոստանում։ Ընդդիմության օրակարգում կրթության նախարարի հրաժարականի հարցն է Արայք Հարությունյանը հիշեցրել է, որ իշխող թիմում նման օրակարգ չկա եւ ինքը հեղափոխության առաջնորդներից մեկն է։ Միջադեպ ազգային ժողովում Ալեն Սիմոնյանի հրահանգով անվտանգության աշխատակիցները փորձել են խոչընդոտել դահլիճ պաստառ տանող ԼՀԿ անդամների մուտքը։ Անկեղծ ասած, մենք հեղափոխություն էինք անում, արձագանքել է Աղարատ Միրզոյանը ի պատասխան 2018-ի ապրիլին հրավառ նյութեր դահլիճ բերելու Անի Սամսոնյանի հիշեցմանը։ Փողոց են փակում խաղողագործները 100 դրամ մթերման գինը նրանք Եղեռնիի հետ են համեմատում։ Մարդաշատ հավաքով կառավարության առջև էին մանր առևտրականները, մաքսավճարների բազմապատիկ աճը սպանում է բիզնեսը, ահազանգել են նրանք։ Շարունակում է որոշ տնտեսական ուղղություններով դրական միտումների տվյալներ հրապարակել վարչապետ Փաշինյանը, ոչխարների եւ այծերի արտահանումը աճել է 256%-ով։ Այս ամենի մասին այժմ ավելի մանրամասն։ Հյուսիսային զորամասերից մեկի մարտական դիրքում հակառակորդի սադրանքի հետևանքով զոհվել է պայմանագրային զինծառայող կրտսեր սերժանտ Հովիկ Թամազյանը։ Հայաստանի պաշտպանության նախարարության հաղորդագրության համաձայն վերջին օրերին պետական սահմանի այդ հատվածում ադրբեջանական կողմը ակտիվացել է եւ փորձել ձեռնարկել ամրաշինական աշխատանքներ, մեծացնելով առաջնագծում լարվածությունը։ Հակառակորդի ակտիվությունը ճնշելու եւ հետագա սրացումները կանխելու նպատակով հայկական ստորաբաժանումները ստիպված գործողություններ են ձեռնարկել։ Ազգային ժողովում կառավարության հարց ու պատասխանի ժամանակ պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը խնդրել է ներկաներին 1 րոպեով հարգել մեր զինծառայողի հիշատակը։ Ադրբեջանի զինված ուժերը ամրաշինական աշխատանքներով ուզում են չեզոքացնել մեր դիրքապահների եւ մեր դիրքերի գերակայությունը, ասել է նա։ Օգտագործվում է տարբեր տրամաչափի զենք։ Այս իրավիճակն է արդեն 2 շաբաթ մենք տեղեկատվական զսպվածություն ենք ցուցաբերել։ Ունենալով վիրավոր ադրբեջանցիները ահազանգել են այս խնդրի վերաբերյալ, ասել է Տոնոյանը, նաև ավելացրել. Մինսկի խմբի համանախագահները տեղյակ են պահվել, որ արկա չէ այս իրավիճակի ոչ պատշաճ զարգացումների ռիսկերի նվազեցման որևէ մեխանիզմ։ Այսօր ունենք ցավոք զոր համապատասխան միջոցներ են ձեռնարկվում։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտնել է իր մտահոգությունը, զգոնությունը բարձրացրել է։ Այդ մտահոգությունը մեր համար կանխատեսել է, որովհետև համապատասխան գործողություններ են իրականացվելու։ Ազգային ժողովում Լուսավոր Հայաստան խմբակցությունը կրթության նախարար Արայք Հարությունյանի հրաժարականի պահանջներ բարձրացրել, նույն պահանջով էլ խորհրդարանի դիմաց ցույց նախաձեռնել։ ԼՀԿ-ից Անի Սամսոնյանը հայտարարել է, որ Հարությունյանը տապալել է իր ղեկավարած բոլոր ոլորտները՝ կրթությունը, գիտությունը, մշակույթն ու սպորտը։ Էդմոն Մանուկյանը առաջարկել է, որ Հարությունյանը ինքը հրաժարական տա։ Նախարարն ասել է, թե իր հասցեին անընդհատ կեղծ լուրեր են տարածվում եւ պաշտպանել է կրթության նոր չափորոշիչները, ապա այլաբանորեն ըստ ամենայնի ակնարկել Գագիկ Ծառուկյանին։ Գիտեք այս չափորոշիչները ինչի մասին են։ Այս չափորոշիչները ապագայում մի խումբ կոտայքցիների կսովորեն հարգել դիմացինին, ղեկավարել սեփական հորմոնները, սիրել եկեղեցին եւ այլևս եկեղեցու տարածքում չի լինի օտարի նկատմամբ սեռական բռնություն, այդ է սովորացնելու ես։ Ինչ վերաբերում է այս դասագրքին, Ջորջան, սա 98 թվի 90 հանգստացի 98 թվի դասագիրք է, 98 դասագիրքի մեթոդական եւ Արգելի գործընկերներ, դահլիճում լռություն, նորմալ քաղաքական բանավիճան ընթանում, առաջարկում եմ պարոն Հարությունյանը արագ ամփոփի։ Հարությունյանի հրաժարականի պահանջին միացել է նաև Բարգավաճ Հայաստան խմբակցությունը։ Հարցը կքվեարկվի վաղը։ Այդ պահին դրսում շարունակվող ցույցի ընթացքում Երևանի ավականու լույս խմբակցության ղեկավար ԼՀԿ անդամ Դավիթ Խաժակյանը ասել է, որ հարցումներ են անցկացրել եւ դրանց արդյունքները համադրելով հասկացել են, որ Հարությունյանի համակարգած ոլորտներում ձախողումների շքերթ է։ Բողոքում են ուսանողները, ասում են, որ ընդունելության քննության կարգը ճիշտ չէ, իրենց կարծիքով, ասում է, գիտեք, այնտեղ Քոչարյանի աջակից կար, դա դրանից է։
Դժգոհում են, ասում են, գիտեք, չափորոշիչները, որոնք դուք սահմանել եք, խնդրահարույց են, ասում են, այդ են մարդիկ են արել, այդ են մարդիկ են ասում, ովքեր ժամանակին գիրք գրելու վրա փող են աշխատել։ Այսինքն, եթե հանրային դիսկուրսը այսպես է ընթանում, Արայիկ Հարությունյանին պաշտպանող պետք է մնա միայն Պետրոս Ղազարյանը, ուրիշ մարդ, ով կպաշտպանի Արայիկ Հարությունյանի տեսակետները, ես ոչ խորհրդարանի ներսում, ոչ դրանից դուրս չեմ տեսել։ Այսինքն, իր աջակցությունը եւ իդեպ քանի օրերին մեկ էլ ֆեյքերը ակտիվացան։ Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջով գրեթե ամենօրյա ցույց անցկացնող կամ հասարակական նախաձեռնության շարժման անդամները նույնպես ԱԺ-ի դիմաց էին։ Շարժման համահիմնադիր Վահագն Չախալյանը եւ մեկ քաղաքացի բռնի ուժով բերման են ենթարկվել։ Ինչպես խորհրդարանում, այնպես էլ առավոտյան հրավիրված ասուլիսում Արայիկ Հարությունյանը հայտարարել է, թե եթե իր հրաժարականի հիմքեր լինեին, ինքը 1 րոպե ավելի չէր մնա այդ պաշտոնին եւ ինքնուրույն դիմում կգրեր։ Թիմի ներսում ըստ նրա նման օրակարգ չկա նաեւ այն պատճառով, որ ինքը հեղափոխության առաջնորդներից մեկն է։ Նրա խոսքով բողոքները կապված են իր իրականացրած մեծ ռեֆորմների փաթեթի հետ։ Նախարարի համոզմամբ իր հրաժարականը պահանջողները հանրային աջակցություն չունեն։ Եվ տարբեր ուրեմն շղարշների տակ կեղծ ուրեմն արժեքների անվան տակ պայքար իրականացնող խմբերը այլևս զրկվելու են մեր հասարակության մեջ որևէ աջակցությունից։ Հիմա էլ առանց այնպես շատ քիչ ունեն, այդ դեպքում ընդհանրապես չեն ունենալու։ Առավոտյան Հարությունյանի հրաժարականի նախաձեռնության առիթով միջադեպ էր տեղի ունեցել ազգային ժողովում։ Լուսավոր Հայաստան խմբակցության падգամավորներ Անի Սամսոնյանն ու Գևորգ Գորգիսյանը փորձել էին «Քայլ արա, դուխով հեռացիր» գրությամբ նախարարին ուղղված պաստառ ներս մտցնել նիստերի դահլիճ։ Այդ պահին Ալեն Սիմոնյանն է դուրս եկել ծանոթացել գրությանը, ապա հորդորել անվտանգության ծառայողներին падգամավորներին պաստառով չթողնել նիստերի դահլիճ։ Ինչ իրավունքով չեք թողում, որ ես ներս մտնեմ։ Ալեն Սիմոնյանը թույլ չտվեց կարծեմ։ Ալեն Սիմոնյանը չի կարող թույլ չտա։ Ուզում են գրաքրություն անեն հիմա, տեսնեմ ինչ ա գրած, որս դրա թողում են թե չեն թողում։ Ապա դուք բանը Արարատի խոսացիք։ Հա։ Սպասի, Գև, մի րոպե։ Պամիրզանին թույլ չեն տալիս ներս մտնեն падգամավորները։ Ինչ ա գրած։ Ըստ դրա Անգարում ես լիստը, անցած անգամ այն ակցիայից դու ներվել ես, կարող եմ այն ներես, սպասի ես կապավոր ուրա պլակատ։ Ես վերել Տիկին Սամսոնյանի Ավելի ուշ Ալեն Սիմոնյանը եւ Հրաչյա Հակոբյանը արդեն ներս տարված պաստառի կողքին նկարվելու նպատակով դիրքավորվել են դրա դիմաց։ Նիստի ընթացքում Անի Սամսոնյանը Արադ Միրզոյանին հիշեցրել է, որ նա 2018-ի ապրիլին հրավառ նյութեր էր դահլիճ բերել եւ վառել դրանք ամբիոնի մոտ։ Ազգային ժողովի նախագահն էլ նկատել է, թե այդ ժամանակ իրենք հեղափոխություն էին անում։ Խնդրում եմ որպես ազգային ժողովի նախագահ հիմա հրահանգել ձեր աշխատակազմին, որպեսզի ես կարողանամ այդ պաստառը մտցնել ներս։ Հակառակ դեպքում ինձ մոտ տպավորություն է ստեղծում, որ դուք փորձում եք այստեղ բոլոր ձևերով խեղդեք մեր բոլոր ակցիաները։ Շնորհակալություն։ Արգելի Տիկին Սամսոնյան, ես ոչ մեկին չեմ պատրաստվում խեղդել, Աստծո սիրուն։ Ինչ ակցիաներ եք արեք, ես չգիտեմ ինչի մասին է խոսքը, դուք պաստառ եք ուզում բերել եւ դուք։ Լավ, մի հատ կհասկանանք ինչի մասին է խոսքը, ինչ վերաբերում է մեր իմ հրավառ նյութեր այդ ֆայերները ներս բերելու դեպքում, անկեղծ ասած մենք հեղափոխություն էինք անում եւ այդպես ստացվեց։ Կնոջը քաշքշելով բերման ենթարկելու հերթական միջադեպն է գրանցվել Երևանում։ Ոստիկանները ասել են, թե նա դիմակ չի կրել կամ սխալ է կրել, կինն էլ պնդել է հակառակը, քանիցս շեշտել, որ իրեն շատ վատ է զգում։ Դեպքի վայրում գտնվող տղամարդիկ վրդովվել են ոստիկանների պահվածքից փորձել համոզել, որ կնոջ նկատմամբ բռնություն չգործադրեն, նույնիսկ պատրաստակամություն հայտնել վճարել նրա տուգանքը, միայն թե հանգիստ թողնեն նրան։
Չնայած քաղաքացիների հորդորներին ի վերջո ոստիկանները կնոջ թևերից բռնած նստեցրել են ոստիկանական մեքենա եւ բերման ենթարկել նրան։ Այս եւ նման նախորդ միջադեպերին ազգային ժողովում անդրադարձել է Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարը։ Արդեն որերորդ դեպքն է ոստիկանները բռնի ուժով քաղաքացիներին որոշ դեպքերում կանանց լացացնելով բերման են ենթարկում, ասել է Էդմոն Մարուկյանը, իրավապահների գործողությունները համարելով ոչ իրավաչափ։ Սա խայտարակություն է եւ դուք ասել եք, որ դուք իշխանության չեք եկել, այլ ժողովուրդն է եկել իշխանության։ Հիմա այդ իշխանությանը այսօր փողոցներում նման ձևով, անարգում եւ նրանց իրավունքները ոտնահարում են ուղղակի։ Սա ես անընդունելի եմ համարում եւ դատապարտում եմ այդ ոստիկանության այդ պահվածքը եւ կոչ եմ անում ձեզ որպես ԱԺ նույնպես դատապարտել եւ միանալ այս ոչինչ։ Շնորհակալ եմ։ Իմ քայլից Արմեն Խաչատրյանը նշել է, որ բոլոր փաստերով իրականացվում է ծառայողական քննություն եւ դրանից հետո կարելի է դատապարտել կամ չդատապարտել։ Բոլոր տեսանյութերում այդ նկարագրված իրավիճակները շատ կարճ, հատուկ սարքած, մոնտաժված տեսանյութեր են եւ նախապատմությունը ոչ մեկ չգիտի ինչ ա եղել, ինչպիսի դիմադրություն են ցույց տվել ոստիկանությանը եւ այլն։ Հայաստանում գրանցվել է նոր կորոնավիրուսով վարակվելու 257 նոր դեպք։ Վարակվածների ընդհանուր թիվը հասել է 46376-ի։ Բուժվողների թիվը մեկ օրում ավելացել է 126-ով, կորոնավիրուսից մահացել է եւս 3 մարդ։ Վարակվածների շրջանում մահերի թիվը հասել է 1206-ի։ Արարատի մարզի Շահումյան համայնքի բնակիչները այսօր փակել էին Երևան-Երասխ մայրուղին բողոքելով խաղողի մթերման ցածր գներից։ Ժողովուրդը վարկեր է վերցրել, Ռուսաստան չեն գնացել, մնացել ու մշակել են։ Եթե մթերման ինքնարժեքը 100 դրամ է, ինչպես են վարկերը մարելու, բողոքել են նրանք։ Իրաց բիզնեսն են, ոնց ուզում են հենց էշի տեղ են դրել ժողովրդին։ Հասկացան կարելի է տանջվել, ստեղծել էշի պես կոպիտ ասած անել, բայց 100 դրամ, եթե դուք ելույթ եք ունենում դա կանաններով ասում եք տարանել լրի դատարկա ժողովուրդ, մի մտածեք, մի գիլա խաղող չի մնալու։ Բայց ես սովորությամբ 100 դրամով խաղող են ընդունում։ Երևանցին տեղյակ չի, որ գյուղացին 100 դրամով է խաղողը վաճառում եւ մինչեւ իրենց է հասնում, դառնում է 400 դրամ, ասել է Շահումյանցի խաղողագործը։ Այս է ժողովրդի ցեղասպանությունը, մեր պետության ղեկավարները ցեղասպանություն են անում, ասել է ակցիայի մասնակիցներից մեկը։ Լավ, տեղ կա, որ թանգա տեղ չկա։ Հետո ժանալումա տեղ ունեն։ Խաղ են խաղում Փաշինյանը։ Փաշինյանը անում է սա։ Փաշինյանը չի կարա դեռ խփի սեղանին ես գնով պետք է տունես։ Գործարանի դերովա։ Գնովա գործարանի ուր այդ դուխը, տարի։ Արա տանջվել եմ մի փողն եմ ուզում պահանջում, իմ գինտիր։ Լսի, քուրիկ ջան, 150 դրամ է, ես տրակտորիստ մարդ եմ։ 4 տոննայի փողը թողատեր ինձ է տալի, որ ես վարում եմ սրսկում։ Մենք հաշվարկի տեսեք տակը ինչ ամեն։ Ամենը ես 200 տոննա խաղ ունեմ։ Ոչ մի բանը տակը չի մնում։ Ավելի ուշ շահումյանցիները դադարեցրել են բողոքի ակցիան, որոշելով սպասել մինչև սեպտեմբերի 20-ը։ Կառավարության դիմաց հերթական մարդաշատ բողոքի ակցիան են իրականացրել առևտրականները, որոնք բողոքում են մաքսավճարների բազմապատիկ աճից։ Նրանք հանդիպել են ՊԵԿ նախագահ Էդվարդ Հովհաննիսյանի հետ եւ կրկին դժգոհ մնացել։ Այսօր եղել է արձագանք։ Այսօր չի եղել արձագանք, բայց այն երկու արձագանքները, որ եղավ, փոփոխություն չտվեց։ Արդյունքներ չունենք։ Զրո արդյունք։ Երկուսից անգամ նորից թանկ։ Ընդհանրապես այս ճգնաժամի պայմաններում ոչ մի թանկացման մասին խոսք անգամ չի կարող լինի։ Ցույց տվեք մեկ երկիր, որտեղ թանկացում ա եղել։ Հարկային բեռի ավելացում։ Չկա տենց բան։ Սա ՊԵԿ եկամուտները ամբողջ ժողովրդին հանել են իշխանության դեմ։ Այնուհետև մանրածախ բիզնեսի ներկայացուցիչները քայլերթով շարժվել են դեպի ազգային ժողով։
Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-ում գրել է, որ 2020-ի հունվար-հուլիսին Հայաստանից կենդանի ոչխարի եւ այծի արտահանումը աճել է 256%-ով։ Արտահանվել է շուրջ 41000 գլուխ մանր եղջերավոր կենդանի, ընդհանուր առմամբ շուրջ 3.4 միլիոն դոլարի։ Այս աճը ուղիղ արդյունքն է կառավարության ձեռնարկած մի շարք քայլերի, մանր եղջերավոր անասունների արտահանումը օգուտներ է բերում բազմաթիվ տնտեսվարողների, որոնք անսացել են ոչխար պահելու իմ հորդորներին, գրել է նա։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը նվազել է ու կազմել 484 դրամ, եվրոյի փոխարժեքը կազմել է 575, բրիտանական ֆունտինը 627, ռուսական ռուբլունը 6 դրամ 49 լումա։ Սեպտեմբերի 17-ին Հայաստանի առանձին վայրերում սպասվում են կարճատև անձրևներ եւ ամպրոպ, իսկ Երևանում սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Առաջիկա գիշերը Երևանում կլինի 17-ից 19, վաղը ցերեկը 32-ից 34 աստիճան տաքություն։